Տեխնոլոգիաների և գյուղատնտեսության միավորմամբ Նոր Եդեսիայում բացվեց տարածաշրջանում եզակի, արհեստական բանականությամբ, ռոբոտատեխնիկայով և նորագույն լուծումներով համալրված լոլիկի ջերմոցային համալիրը։ Ամեն ինչ, ինչ հնարավոր ու անհնար տեխնոլոգիա կա այս ջերմոցի։ 10 հեկտար տարածքում լոլիկի ջերմոցային համալիրում ներդրված խելացի համակարգը հավաքում և վերլուծում է տվյալներ, օգնելով ավելի ճշգրիտ կառավարել լոլիկի աճն ու արտադրական գործընթացները։ Ռոբոտը սկանավորում է ամբողջ ջերմոցը՝ տեղեկություն հավաքելով լոլիկի քանակի, հասունության, տեսքի և նույնիսկ վնասատու միջատների մասին։ Բոլոր գործողությունները իրականացնում է արհեստական բանականությունը։ Նաև ջերմոցում կա ռոբոտ մոնիտորինգի, որը որ սկանավորում է ամբողջ ջերմոցը, բույսերը։ Մենք ներկա պահին կարանք իմանանք, թե քանի կիլոգրամ լոլիկ ունենք, ինչ հասվածությամբ, կան արդյոք հիվանդ բույսեր, և անգամ ռոբոտը մեզ օգնում է հասկանալու, թե ինչ միջատներ մենք ունենք, վնասատու թե օգտակար միջատներ։ Ու այդ ամբողջ ինֆորմացիան մատակարարում է արհեստական բանականությանը և արհեստական բանականությունը տալիս է մեզ անալիտիկա։ Ագրոպրոմ ջերմոցային համալիրի գործընկերը Ագբաբանկն ու Ագբալիզինգն են, որոնք հավատացին մեծ գաղափարին, ներուժին և արեցին հնարավորը նախագիծը կյանքի կոչելու համար։ Այս ամեն ինչում, անկեղծ ասած, միգուցե բանկի համար հարցականները շատ էին, բայց վստահությունը բարձր էր և մենք վստահորեն գնացինք այս պրոյեկտը ֆինանսավորելու։ Պրոյեկտը, որ այս հիմա մենք տեսնում ենք, ստեղծվել է թղթի վրա, գաղափարով, մենք էլ հպարտանալու առիթ ունենք, որ իրոք այսպիսի լավ գործ ենք ֆինանսավորել։ Այս դժվար ժամանակներում լավատեսությունը մի կորցրեք, առաջ նայեք, ամեն ճգնաժամ իրոք էդի հնարավորություն է։ Դարձրեք ձեր հնարավորությունը։ Մենք էլ ամեն ինչով պատրաստ ենք աջակցել։ Մեր բիզնեսի ընդհանուր զարգացման մեջ շատ մեծ դերակատարություն է ունեցել թե Ագբաբանկը, թե Ագբալիզինգը։ Մեր բոլոր տեխնիկաները ձեռքաբերվել Ագբաբանկի օգնությամբ։ Նաև ջերմոցը ամբողջությամբ ֆինանսավորվել է Ագբաբանկի կողմից։ Այստեղ լոլիկները աճում են ոչ թե հողի, այլ կոկոսի մանրաթելից պատրաստված մաքուր միջավայրում։ Անհրաժեշտ բոլոր սննդանյութերը մատակարարվում են կաթիլային ոռոգման համակարգով։ Սա կոկոսի սուբստրատ է, այսինքն կոկոսի մազմզուկներ են։ Ինքը լրիվ մաքուր միջավայր է, այսինքն որևիցե մի քիմիական տարր իրա մեջ չկա։ Ինչը որ պետք է սնուցման համար, աճի համար, բոլոր պարարտանյութերը կաթիլային ոռոգումով են մատակարարվում։ Եվ իրանք ավելի անվնաս են, քան հողի ջերմոցը, որովհետև գրունտային ջրերի հետ մեկ-մեկ տարբեր վարակներ են գալիս, հիվանդություններ են գալիս, միջատներ են գալիս, ստեղ դա բացառվում է։ Ձմեռային օրերի համար ջերմոցում անգամ արհեստական արև է ստեղծվել։ Ձմռան ամիսներին, երբ որ օրը կարճ է, արևի ճառագայթումը քիչ է, մենք լամպերով ապահովելու ենք արև։ Ամբողջ ջերմոցային տնտեսությունը հագեցված է։ Ագրոպրոմը անցել է սերտիֆիկացման գործընթացները և համապատասխանում է միջազգային բոլոր ստանդարտներին։ Այժմ ջերմոցից օրական ստանում են շուրջ 18-ից 20 տոննա բերք։ Արտադրության ծավալը մոտ ապագայում նախատեսվում է հասցնել օրական շուրջ 40 տոննայի։ Այսօր արտահանվել է Արաբական Էմիրություններ, կոնկրետ Դուբայ, 3 օր առաջ արտահանվել է Պրիբալտիկական երկրներ, Լատվիա, Ռիգա քաղաք, դրանից առաջ Ուկրաինա, Ռումինիա, Բուլղարիա։ Ամեն օր հավաքման աշխատանքներն է կատարվում, ըստ մեքենաների, ըստ լոգիստիկայի որոշում ենք, թե որ երկիր ուղարկենք։ Արդեն գործող ջերմոցի կողքին կրկին 10 հեկտար տարածքում մեկնարկել են ջերմոցային նոր համալիրի շինարարական աշխատանքները։ Նախատեսվում է նաև կառուցել արտադրական տարածք, որտեղ կկազմակերպվի անհրաժեշտ փաթեթավորման արտադրությունը։